welcome to Armenia. Վագն Հարապետյան, Արման Մնացականյան, ինչ է Վագը անգրեն ողջունում մեզ, որովհետև մենք ունենք Միացյալ Նահանգների դեսպանատնից հյուրեր, բանն այն է, որ 30 տարի առաջ 1992 թվականի հունվարի 7-ին Հայաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները պաշտոնապես դիվանագիտական հարաբերություններ ստեղծեցին։ Եվ մեր տաղավարում է Միացյալ Նահանգների փոխդեսպան Չիփ Լայթինենը եւ Տիգրանուհի Բաղդասարյանը, ով կթարգմանի։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ բարի գալուստ Առավոտ լուսոյի տաղավար, իհարկե թույլ տվեք ամենասկզբում շնորհավորել եւ մեզ, եւ ձեզ այս օրվա կապակցությամբ, որովհետեւ 30 տարի առաջ դիվանագիտական հարաբերություններ հաստատվեցին Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջեւ։ Barry Lewis, and thank you very much for having me here today. It's a great honor and a great day for us, really, to celebrate 30 years since we first opened an embassy in Armenia. Շնորհակալություն եւ ուրախ եմ, որ մեզ հյուրընկալում եք այսօր այս գեղեցիկ օրվա կապակցությամբ 30 տարի առաջ այսօրը Հայաստանում բացվեց Միացյալ Նահանգների դեսպանությունը։ Այո, եւ եթե չեմ սխալվում, այն ժամանակ դեսպանությունը չուներ այն տեսքը, ինչպիսին հիմա է, այն ժամանակ հյուրանոցներից մեկում ընդամենը մի քանի փոքրիկ սենյակներում էր տեղակայված այն։ That's exactly the case. So our Secretary of the State at the time, James Baker, when the U.S. had formally recognized Armenia on December 25th in 1991, he really prioritized. He wanted us to get out and have embassies in the new countries that had been created right away. And so we set up in a hotel and said, let's get going and we'll find a more permanent space as soon as we could. Իրավացիք պետքարտուղար այդ ժամանակվա Ջեյմս Բեքերը, երբ 1991 թվականի դեկտեմբերի 25-ին Միացյալ Նահանգները ճանաչեց Հայաստանի անկախությունը, ցանկացավ, որ մենք անմիջապես մեր դիվանագիտական ներկայությունը ունենանք նոր անկախ երկրում եւ մենք սկսեցինք շատ արագ դեսպանատուն բացելու աշխատանքները եւ հյուրանոցային սենյակներում էինք սկզբնական շրջանում մեր աշխատանքները սկսել։ Անցել է 30 տարի եւ արդեն դեսպանատուն ունի այն տեսքը, ինչ հիմա ունի եւ նաեւ գործունեությունները երկու երկրների ծավալուն լայն շրջանակներ են զբաղեցնում, նաեւ կրթության ոլորտը եւ այլ սոցիալական հարցեր։ Ինչ ունենք այսօր, նոր ծրագրեր, նոր գաղափարներ, որոնք իրականացնում ենք համատեղ Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ There is a great history of cooperation. I think we've provided almost $3 billion in assistance since we first started. And we look to continue on a lot of the types of programs, democracy and governance, continuing to build on that, economic development, cultural preservation. There's sort of a range of things that we have been doing and will continue to do going forward. Անշուշտ մենք գործընկերության երկարատև պատմություն ունենք արդեն եւ շուրջ 3 միլիարդ դոլար է Միացյալ Նահանգների կողմից տրամադրվել Հայաստանին այդ տարիների ընթացքում եւ մենք մտադիր ենք շարունակել մեր գործունեությանը մեր տարբեր համագործակցային ուղղություններում, ինչպիսիք են ժողովրդավարությունը եւ կառավարումը, կրթությունը, մշակութային պահպանությունը եւ շատ ու շատ այլ հարցեր, որոնց շուրջ մենք վաղուց ի վեր աշխատում ենք։ Ես լսել եմ, որ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը երկրորդ ամենամեծն է ամբողջ աշխարհում, առաջինը Գերմանիայում է։ Արդյոք սա ճիշտ է թե ոչ։ To a degree, it's a little bit confusing because the land that we're on is the largest. So it's not the largest embassy. We have much larger embassies in other countries in terms of the number of people and the size of the building. But we were given a very generous plot of land on Yerevan Lake, and so we have this large compound. But it's the land mass, not the size of the buildings or the number of people. Ինչ որ առումով այո դա ճիշտ է, սակայն մեծությամբ երկրորդն է իր զբաղեցրած հողատարածքով։ Մենք ունենք ավելի մեծ դեսպանություններ այլ վայրերում, իսկ այստեղ Երևանում մեր դեսպանությունը իր զբաղեցրած տարածքով է մեծ եւ Երևանյան լճի հարևանությամբ մենք առատաձեռնորեն այդ հողատարածքի վրա կառուցել եւ իրականացնում մեր դեսպանատունը եւ աշխատանքներն ենք իրականացնում։ Շատ բարդ տարածաշրջանում է գտնվում Հայաստանը, գաղտնիք չէ եւ երևի թե նաև սա էլ է շատ բարդ հենց դիվանագետների համար, ովքեր գալիս են այստեղ աշխատելու։ Գիշեք դուք ինչպես ստացաք առաջարկ գալ Հայաստան եւ աշխատել այստեղ Միացյալ Նահանգների դեսպանատանը եւ ինչ մտածեցիք առաջին հերթին։ So it really felt like coming home. So I grew up in the suburbs of Detroit, Michigan, and as you know, there's a large diaspora in the United States.
Գիտեք, սա ինձ համար տուն վերադառնալու նման մի բան էր, որովհետև ես հասակ եմ առել Դեթրոյթում, Միչիգանում, եւ այնտեղ մեծ հայկական համայնք կա։ And so my best friend growing up was Armenian and his family. So I grew up with Lavash and Doma and Monty. I knew all of these things. I would join him at St. John Armenian Church for events. And so, this was my top choice when this assignment cycle came around, and I was very happy to feel like I was really coming home to Armenia. Ես իմ լավագույն ընկերները հայեր են եղել, ես շատ լավ գիտեի ինչ է տոլման, մանթին, հայկական Սուրբ Հովհաննես եկեղեցին է հաճախում եւ ինձ համար ամենանախընտրելին այն էր, որ հենց Հայաստանում իմ նշանակումը լիներ եւ երբ դա ստացվեց, ես մեծ ուրախությամբ ստանձնեցի այն։ And I'll just say it hasn't disappointed. I've traveled some, not as much as I'd like to, but it's been wonderful to be here. It's a very hospitable culture and a beautiful country, so I'm excited to be here. Եվ չեմ էլ փոշմանել, ինձ շատ դուր է գալիս այստեղ, դեռ շատ վայրերում չեմ եղել, բայց հյուրընկալությունը արդեն նկատել եմ եւ հոյակապ է ինձ համար այստեղ։ Անպայման եղեք Հայաստանի ամենագեղեցիկ վայրերում, բայց Հայաստանը նաև ունի առանձնահատկություններ, ինչպես քիչ առաջ նշեց Արմանը, դիվանագիտական առումով, ինչ առանձնահատկություններ կամ առավել կարևոր ճյուղեր կան, որոնց շուրջ աշխատում է ԱՄՆ դեսպանատունը Հայաստանի Հանրապետությունում։ I mean, it's a mix. I mean, luckily we have terrific relations here, so it is on some of the, helping continue on the democracy and governance, some of the anti-corruption programs, things like the patrol police, those are really important. Economic development, security cooperation, there's really a range of things, and it's a great partnership, so it's one where we can make real progress. Այստեղ մենք շատ հարցերի շուրջ ենք աշխատում, ժողովրդավարություն, կառավարում, հակակոռուպցիոն հարցեր, բարեկային ոստիկանության հետ կապված հարցեր ունենք համագործակցում, տնտեսական աճին ուղղված աշխատանքներում ունենք գործընկերություն եւ բոլոր ուղղություններով մենք շատ լավ գործակցում ենք եւ նաեւ անվտանգային հարցերի շուրջ համագործակցությունը ու մենք կշարունակենք այդ ուղղություններով աշխատանքը։ Իսկ այս բանը ձեր կարծիքով ո՞րն է առաջնահերթությունը։ At the moment? I mean, the priority at the moment is really, I mean, certainly to continue in all these areas and continue to support. Again, it's a good relationship, obviously a difficult environment regionally, and I think some of the support that we can provide there is very important. Գիտեք, առաջնահերթը այս պահին այն է, որ մենք շարունակենք այս բոլոր ուղղություններով մեր համագործակցությունը, դժվար տարածաշրջան է, այո, եւ համակողմանիորեն համապարփակ այս հարցերի շուրջ աշխատանքը կարծում եմ մեծ կարեւորություն ունի։ 20 թվականից հետո շատ բան փոխվեց, իհարկե գիտեք պատերազմի մասին, արդյոք այս ամենից հետո փոխվել են նաեւ առաջնահերթությունները եւ նպատակները։ I think it sort of re-emphasized the importance of really working with Armenia and helping to find ways to bring peace to this region, to again continue on some of these programs, and they're all interlinked. Again, things like economic development are crucial to the security situation in Armenia, sovereignty. So we try to work on all of those areas. So really, if anything, it just reiterated the importance of this relationship and why we need to continue to work together. Այդ զարգացումները կրկին ցույց տվեցին, որ անհրաժեշտ է խաղաղության ուղղությամբ ջանքեր գործադրել եւ նաեւ տնտեսական աճը, որը կարևոր անվտանգային բաղադրիչ է հանդիսանում եւ նորից ու նորից այս հանգամանքները մեզ համար շեշտադրում են, որ անհրաժեշտ է համակողմանիորեն բոլոր ուղղություններով աշխատանքները շարունակել։ Եթե փորձենք ամփոփել նախորդ 30 տարիները, կա այնպիսի մի ձեռքբերում, որ այս համագործակցության ընթացքում առանձնահատուկ դեր ու նշանակություն ունի երկու երկրների համար էլ։ I think just again, I'm trying to think of one thing. It's really, it's a mix. It's ongoing. I mean, we've had some terrific ambassadors here, some great visits by our senior leaders, and I think it's just with the diaspora community, with those close ties, Armenia has remained very important to us. So it's not one thing. Again, that's why even looking forward, I sort of draw to the past. It's a continuum. Ուզում եմ ինչ-որ մի բան առանձնացնել, բայց գիտեք, մենք այստեղ հոյակապ դեսպաններ ենք ունեցել, կարևոր պաշտոնատար անձանց այցելություններ են եղել, Սփյուռքի հետ մեր համագործակցությունը եւ աշխատանքները, համագործակցությունը լայն ճակատով ընթացել է եւ կարծում եմ այս բոլորը ամեն մեկը իր յուրովի կարևորությունը ունի։
Լավ, մի քիչ կենցաղային պես դաշտ գնանք, լավ, հա, միշտ հետաքրքիր է եղել, թե ինչպես են դեսպանատների աշխատակիցները անցկացնում իրենց ազատ ժամանակ այն երկրներում, որտեղ աշխատում են։ So I'm a very active person. I like to get out. So certainly when the weather's warmer, hiking. In the last few weeks, I've been trying to get to Sakatsor every weekend to go skiing. It's a beautiful resort and a great facility, and the snow's been getting better. So those type of things is what I like to do. Ես ակտիվ շարժուն անձնավորություն եմ, երբ տաք եղանակի արշավներով եմ սիրում զբաղվել։ Վերջին մի քանի շաբաթների ընթացքում փորձել եմ հետևողականորեն շաբաթ-կիրակի օրերը Ծաղկաձորում անցկացնել, դահուկներ քշել։ Քանի որ սպորտից խոսք գնաց, կան տարբեր սպորտաձևեր, որոնք որ ամերիկյան են եւ այդպես էլ ընկալվում են, չգիտեմ, օրինակ բասկետբոլը, օրինակ սքեյթբորդինգը եւ այլն։ Արդյոք այս ուղղությամբ համագործակցություն կա Հայաստանի Հանրապետության սպորտի նախարարության հետ, որպեսզի առաջխաղացում լինի նաեւ այս սպորտաձևերում Հայաստանում։ There certainly has been in the past, and I know sort of the new leagues that have come up on basketball as an example, where there are many American players that are actually playing in Armenia, and that's nice to see that they are able to come here and play with Armenian teams and with Armenian teammates. So I was a basketball player myself, so I appreciate that. Նախկինում եղել են նման համագործակցության օրինակներ բասկետբոլի հետ կապված, ամերիկյան լիգայի խաղացողներ եկել այստեղ հայկական թիմերի հետ հայկական թիմերում խաղացել են, ես ինքս բասկետբոլով զբաղվել եմ ու ինչած սրտամոտ մարզաձև է դա։ Նաև սպորտից քանի որ խոսեցինք, նաև անդրադառնանք կրթությանը, կրթական նմանատիպ ծրագրեր նույնպես լինում են, երբ Հայաստանից Միացյալ Նահանգներ եւ Միացյալ Նահանգներից Հայաստան կրթության փոխանակում է լինում փորձի։ Եվ որ ոլորտների մասնավորապես։ We have a very active public affairs section that has some great exchanges, and really, those are some of the biggest highlights in terms of the people-to-people skills. But there are things like the Fulbright program that I think is very famous, but it continues to be quite active. The Flex program. We've had a Peace Corps program here for 30 years where we bring volunteers who are also engaged in education in Armenia as well. Մեր հանրային դիվանագիտության գրասենյակը շատ ակտիվ է եւ կրթական փոխանակման ծրագրերը մեծ քանակությամբ իրականացվում են։ Մենք եւ դրանք մարդկանց միջև շփումների կապի ապահովման կարեւորագույն գործոններից մեկն են հանդիսանում։ Fulbright ծրագիրը ունենք կրթական փոխանակման, կրթաթոշակներ տրամադրող, որը շատ ակտիվ է, ապագա առաջնորդների ծրագիրը ունենք ավագ դպրոցի աշակերտների համար։ Նաեւ 30 տարիների ընթացքում այստեղ Հայաստանում խաղաղության կորպուսն է ունեցել իր կամավորների ներկայությունը, որոնք նաև ներգրավված են եղել կրթական ոլորտում իրականացվող աշխատանքներում։ Հերթով անցնում ենք ոլորտներով, սպորտ, կրթություն, գանք արվեստի։ Արվեստին, երաժշտությանը, գիտեմ, որ Երևան ջազ փառատոնի կողքին եք վերջի մի քանի տարին համագործակցել եք եւ համերգների շրջանակում նաեւ Միացյալ Նահանգների դեսպանության հրավերով եկած արտիստներ են ելույթ ունեցել, այլ ինչ համագործակցություններ կան այս ոլորտում։ There's a number. I mean, COVID certainly hasn't helped on that front, so we're looking to get back to doing more in the future. But it was lovely to sort of welcome in the program with the jazz, your jazz musicians, because it has been a big program. We had something in the fall as well on that. So that's a great area. Նոր կորոնավիրուսը այս հարցում մեզ արջի ծառայություն մատուցեց, բայց մենք փորձում ենք նորից ակտիվացնել մեր մշակութային երաժշտական ուղղվածության ծրագրերը։ Դուք իրավացիորեն նշեցիք ջազի մասին, աշնանը մենք ջազային այդ համագործակցությունը ունենք եւ փորձելու ենք նորից մշակութային ուղղվածության մեր ծրագրերը ակտիվացնել։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր հանդիսատեսին, ովքեր հիմա մեզ դիտում են։ Wish that we all get through this COVID together and get on the other side, and so that for me and for others that from the US and elsewhere can get out and really see this beautiful country of Armenia. Ուզում եմ որ կարողանանք ի վերջո հաղթահարել այս նոր կորոնավիրուսը, հետևում թողնենք այն, որպեսզի ինձ նման մարդիկ այցելուներ Միացյալ Նահանգներից հնարավորություն ունենան գալ, տեսնել եւ վայելել այս ճկնաղ երկիրը։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, եւ եւս մեկ անգամ շնորհավորում ենք եւ ձեզ եւ մեզ
այն կապակցությամբ, որ հիշեցնենք հեռուստադիտողներին 30 տարի առաջ հենց այս օրը բացվեց Միացյալ Նահանգների դեսպանությունը Հայաստանում։ Շնորհակալ ենք։ Եվ շարունակում ենք եթերը, հիմա պետք է էլի խոսենք շատ հայտնի մարդկանցից, Ամալ Քլունին է մեր։ Քլունին է մեր հաջորդ տեսանյութի հերոսին, Քլունի ընտանիքը կարելի է նաև այսպես ասել, 1978 թվականի փետրվարի 1-ին ծնվել է հայտնի փաստաբան Ամալ Քլունին, ով նաև գրող է, ակտիվիստ եւ մանկավարժ։ Նա քրեական իրավունք է դասավանդում հայտնի համալսարաններում եւ այս ամենի հետ զուգահեռ նաև շատ գեղեցիկ եւ սիրառատ ընտանիք ունի։ Ամալ Քլունի անունը կապում է միջազգային դատական շատ հայտնի գործերի հետ, իդեպ նաև հայկական թեմայով հիշում եք, որ նա շատ ակտիվ մասնակցություններ ունեցել, իհարկե երբեմն ասում են, որ Ամալ Քլունիի հաջողությունները կապված են նաև իր հայտնի ամուսնու հետ, բայց դե այս դեպքերում ես միշտ ասում եմ, որ եթե ախր ինքը գիտելիք չունենար, ինչ կապ ունի ամուսինը, հայտնի է, թե ոչ։ Քլունի ընտանիքի մասին եւ Ամալ Քլունիի մասին են պատմում մեր հաջորդ տեսանյութը։